չես։ Երգեցեք, երգեցեք։ Բարևում եմ բոլորիդ, մի հատ չգտնեմ ինտերակտիվը։ Էկրոսային մտնեմ, էլի։ Չէ, մտնելը հնար չի լինի։ Էլա, էլա։ Ցորի մի ժամն է, էլա։ Ցորի մի ժամն է։ Սենց էս ինչ հեշտ է։ Ահա, բուռ-բուռ լցնում եմ։ Էս կոպիած։ Ես ասի տրորել եմ։ Հո, ուրեմն ասեմ ինչ եմ արեցի, հետևողներ ջան։ Քանի որ ընդի կռիվ կինոն գնում ա, ստյան այն ամենամեծ ճուտերին հավերի կոշտ եմ արել, խառնել եմ հավերին։ Ինչ այս պուճուրն ոտկապում եմ։ Դնում եք էլի, որ ստի պուճուր ճուտեր էլ կան, էն հենց էլ սրանց ոտկում են։ Այս հա, դեռ լա մի քանիսն էլ կա, էլի չգելկին։ Ընդի էլ նրանք իրար հետ կռիվ են անում։ Ցորենը ուտելուց հետո ինչ ենք անում։ Կանաչն ենք բերում, որ ճուտիկները կանաչն էլ ուտեն։ Էս է վայն հավը։ Ահա, սիրելի հետևորդներ ջան, ցուրտ ա, ամպոտած, թեթև շաղ ա գալի։ Ջան, ջան, ջան։ Չափ տանք, երգենք, որ ձու ածենք, դեռ ստուգ էլ չեմ ձու են ածել, սոր թե չէ, մի քիչ առաջ եմ էլի գործից եկել, էս մի ցորենի սամանը, ինձ թվում ա, էս պուճուրություն ա անում, քանի որ սրանով բերում եմ, համ հավերին եմ տալի, համ սրանց հերիք չի անում, մի հատ պետք ա էս ամանն էլ մեծացնեմ, ճիշտ ա, որ ցորենը տալիս եմ, մի էլ գնում եմ, որ կանաչ խոտ հնձեմ, էս էլ անձրևա ջուրը հվաքվել ա, սայ։ Էս էլ ստի ծառի որքը լցնեմ։ Հա։ Մի 12 հատ ճկել եմ, տարել եմ, հավերին եմ խառնել։ Մի հավերն իրանց փայն կերել են, թողում չեն, որ էս ճուտերը գնան ուտեն։ Ցորենը ընդի կիտած այ։ Ես փետը ունիմ մի նրանց, լաշը վառեմ։ Լա դեն է գնա, ինչ ես ուզում այդ ճուտիցը, ոյ։ Էդ մենակ ձերը չի է։ Շա։ Հենց։ Չէ, քանի որ օդումն հենց շաղ ա գալիս էլի, կարելի ասել արևում չի, բայց եթե հիմի ես չգնամ, կարող ա վրարի, հետո գործս կդժվարանա, հա։ Մալադեց, մալադեց, խոտատ կերան։ Ինչն եմ վիրունում, էս լագանը գերանդիս ներքևն ա ձեռնոցնին, քանի որ էս աղամասը, հա, էս է ձեռնոցնին, մեմե նրանք ում բանջար էլ ալում, համ էլ են մի կուրը բնջար կուտա։ Ուզում եմ էն էլ հնձեմ բերեմ իրանց տամ էլի, բանջարը մանավանդ էս պուճուր ճուտերի մա, իսկական մա։ Էլ չափ տվող չկա, դուք երգեցեք, ձուն էլ արդեն թառի վախտը կստուգեմ, իրանց ուզում չեմ դուս անեմ, կամ էլ եսին ռիսկ չեմ անում էլի ճուտերի ներեգ եմ խառնել, բռնել եմ, բերել էդ աթևերն ունել խուզել, որ տյան դուրս չգան էլի, սրա վերևը դեռ փագած չի, կիսատ մնաց դրա վերևը։ Հավերի մա վախում չեմ էլի, դրա մա մի քիչ տի արխեին եմ ելել, մանավանդ որ այդ աքլորն այդ ձեներ ա հանում, ճուտերն էլ են արդեն այդ ձենից հսկանում ու տապ են անում, դե ճուտերն ապահով են, ձեր են գալիս ա թպպալով տալիս ու դարդակ գնում։ Սորևոց էլ չի։ Դե ճիշտ ա, գործի եմ ելել, բայց ամեն դեպքում, մինչև գործի գնալը, ռավոդեց, մինչև ճաշը, արևացել չի։ Հա, շատ զրույց չանեմ։ Զրույցը լավ բան ա, բայց գործն էլ չլիզ լավ բան ա։ Գնացինք։ Եկել եմ բաղջես վերի կրանը կանգնել, հետո աչքն եմ ածում, թե գերանդիս որտի եմ բրախել երեկ։ Ու շամ էր, որ հնձեցի խատատ, մատատ, հետո ծառի վրա թառարի, հա, նայ, գտա։ Նայ, ին ծառի վրիցը թառարած ա, այդ մեջտեղի։ Հա, այդ գերանդին։ Թուզն էլ ա հասել։ Բայց մինչև ճուտերի մաքոլ չի հնձեմ, թուզը քաղող չկա։ Էս կռամփլքի դոշի վերիկուրը սևակնացա, ժնգրոտացա։ Եղանակի միտքը խարապ ա, բայց հլը պտիտ կանք, էն մեր էսը պարզոտացա։ Նոյեմբերյան ակուռը, Վրաստան ակուռը, էդ մեր խեչի դոշն ա, խեչի դոշի եդի կուռը, էլ չասեմ, հրեն են նայ, ճոճկանա պոպլոզը։ Ձախ կռան վրա, ամենաեդի սարը։ Էս տրուբեն էլ իմ գազի տրուբեն ա, որ ճամփիցը գալիս ա տուն ա մտնում։ Հա, էդ կռաներեսը լավն ա, բայց թե եդը տիել ա էլի սևակնաց։ Սիրուն ա, սիրուն, պատկեր ա, պատկեր։ Որ սենց խորանում ենք, կարանք էլի տի ամեն ինչ էլ տենանք։ Ամեն ինչ էլ նայած, թե մեր ուղեղը ինչ աստիճանի վրա է աշխատում, կարանք էս տեսարանից պատկերնի ստեղծենք, հետո էդ պահին էլ մեր ուղեղին հանգստություն տանք էլի, տենց բաներից ա էլի, որ մարդը ոգեշնչվում ա, տրամադրվում ա։ Հա, չէ, գործս մնա ոչ, գերանդու տեղը գիտենք արդեն։ Մի էն կռաներեսին բանջար կան, այ, այն խնձորքու կշտին։ Թե գնամ էդ բնջարկուտը հնձեմ։ Պահ, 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 թզները սիպտակոտել ա։ Հետո այ, թե հլը գնամ էս թելուկը հնձեմ, լա միտք եմ անում։ Եկա, էս լագանը ձեռնոցից միջին ա։ Ասեի լադիսը։ Էս ինչ է շատ լավ հասել ա, լա ձեռ տամ։ Չէ, էս ստիկը կենա։ Գնամ գերանդին բերեմ, սիրելի հետևորդներ ջան։ Օխ, էս մի լավ հասել ա։ Լա, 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 էս ինչ շատ կանաչ կա։ Ջան։ Էս էլ իմ գերանդին, որ ծառի վրա կախ էր արել, լիգոնը ուշ ժամ էր էլի, որ հնձեցի։ Վայ, թե էլ էստեն սկսեմ հնձելով գալը, ճիշտ ա, մի քիչ հեռու եմ, բայց ստեն հնձելով դպատեի դկամ։ Վայ, սիրելի հետևորդներ ջան, ես հլը սկսեցի հնձելը, քամին էլ տես աղցիկս վեր գձեց։ Էտա եկա, որ վիր ունիմ, դզմզատ եմ, ետ գործը շարունակեմ, մնել ստի էլ մի շատ սիրուն բալբի թուփ տե, հա։ Էդ մահանումը բալբա էլ գդա էլի։ Լա տեսո։ Այ։ Ահա։ Այ սենց, ըմպիր։ Սրա տեղն էլ նշան անենք, հիշենք, պա, հետո, այ, լա, այս ինչ կարմիր զոխեր ա, է։ Ահա, սայ։ Հասցրել ա ծաղկի էլ, դե բալբեն շատ շուտ ա ալում։ Էս վերջերս էլ որ մի քիչ եղանակը խոնավ էր։ Ահա, ստի բրցրացնեմ, որ տեղը չկորցնեմ, հիշեմ ստի։ Էս սոխերը։ Սայ։ Հա, դե գնամ հնձեմ։ Օй։ Շաշ քամի էր վիկացել, հա։ Տեղը ղայմացրել եմ։ Էս ինչ ա, սոկոն ա էս էլ, բայց էս հաստատ են հարամ սոկոնն ա, հա, էլի։ Էս են հարամ սոկոնն ա, այն որ էս քան ա դառնում։ Ֆոտը լավն ա, բայց ինքը պիտանի չի։ Էս քան ա դառնում, այ գնդակի պես։ Էդ հեչ։ Գնամ հնձեմ։ Օй։ Հենց կա էլի որ մնել տենում ենք, մի շաշ քամի վիկացավ։ Բնջարկուտի թալ այ աստի։ Ահ, ոտս գցեց։ Շորի վրիցն էլ են կծում։ Տառալյոկն էլ ա գույնը փոխում այս ցրտերի հետ։ Տևորիկներն արդեն ցուրտ ա անում։ Սակայն այս տակի կուռը, այս մի երեսիցն էլ պտտեմ։ Ուզում եմ հələ այս լեն տերևով քոլն էլ տամ, բալի ուտեմ։ Քանի որ դրանից էլ այնքան շատ կա։ Ասե հեվաք եմ, որ ոտք եմ, ոչ։ Քանի որ սրա ծաղիկը քաղցր նա, մեղուն դրա վրա գալիս ա։ Պետք ա որ ճուտն ուտե, էլի։ Հլա առաջ կլցնեմ, էս հերթ կտենամ։ Ահա, տանց։ Տանց էլ կտանք, տանց։ Լավն էլ ա, է։ Էս ջեպս գցեմ։ Օ, դե խնձոր ա վեր ընկել։ Դες տան կարող ա շատ բան գտնում, դե թուզն էլ ստիկա ու կա։ Քիչ էս էս ինձ է, որ համուզ վեր չընկնի, էլի։ Ետ աճի, ես էլ ետ գամ հնձեմ։ Սա տարի նստի ես հնձեցի սրան։ Էտա գիտեք, էլի։ Աջ, ձախ, աջ, ձախ։ Ահա մի տանց էլ գտա։ Ա որ ասում եմ։ Ահ, ինն էլ են կռաննա։ Սա ցուրտ կերած տանձ ա։ Սա համով կլի, ես էլ ջևս գձեմ։ Դե, մազերս հվաքեցի, ոչ, աչքերս ա դառնում։ Ահա։ Գործանողը պետք ա, մազերը հվաք է, նոր գնա գործանե։ Բայց թե որ եկա, ճուտերի ձենն էլ լսում եմ, ասի չէ, կամ մին հլա իրանց ապահովեմ։ Ահա, ստի մի բան գնաց, կարող է տանձ ա։ Ստի են ասել, էլի հաջողությունը գալիս ա, հա, երեք հատ տանձ։ Դե հա, որ գերանդին որ քաշեցի, դնգոց եկավ։ Էն օրը որ քաղել էի, մի երկու հատը բլուլումը մնացել էր, էլի։ Հենց մտքումս ասի, ձեզ ասի, ոչ էլի։ Ասի մի օր վեր կընկնի, ստի հնձելիս կգտնում կուրխանա։ Էս էս, լա մի գամետա մանը բերեմ։ Ոյ, տանձը վերունելիս պանջարը գցեց։ Ահա, ասայ տուր ա տե հեշունչդ կտրում, քանի որ ջուտերս ընդի, դրես էդ կիքշտին, բքուրեգած ինձ են ճամփապվում։ Դամին տամ, էլի արդեն կենդանի որ կենդանի ա, գիտե թե որ ժամին ինչ շտի ուտել։ Մին էս որ տանիմ ջուտերին տամ, արդեն նոր կգամ ետ բաղջեն։ Դե ձեր հետ էլի, սիրելի հետևորդներ ջան։ Այ բանջարներ շատ գցեք։ Թելուկը լավն ա էլի։ Արխեն ոնց հլում ա, շատը ձեռով էլ եմ պոկում։ Այս էլ ճոխ կտամ։ Օ, էս ինչ ցուրտ ա։ Բայց որ գործ ենք անում, արդեն էլ ցուրտը զգալ չենք։ Լա մի տանում էս քանը տամ է։ Հետո ետ կգամ, էլ կհնձեմ։ Պետք ա որ ուտեն, քանի որ բանջարը շատ մատխաշ ա։ Պետք ա որ ուտեն։ Ահա, ձեր են։ Ոյ, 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 ոյ։ Ոյ, ոյ։ Ամենաառաջ աքլորս ա տենում։ Եկա ճուտիներ ջան, դուք լա ապահով եք։ Աքլորն էլ է դա այդքան ուշադիր ա։ Տղամարդ ա, տղամարդ։ Այ, աքլորիկ ջան։ Լա տենանք բանջարն ուտել, դե ինք ամ էլ եմ փափուկ քոլը։ Այ, դուս եկար, այ ճուտիկ ջան։ Ո՞նց չմնի։ Այ, Ջանջարիկս էլ օգտակար ա, գիտեք, էլի։ Երկու ջուր էս փոթկի վրա նստեմ, անձրևն էլ ջերմս գնաց։ Ասում եմ էլ եկա, որ նրանց հետ խառնելու ա, էլի, մի հինգ հատ է դեռ մեծ ա, էլի։ Պետք ա էդ էլ բռնեմ, տանի նրանց խառնեմ, թե չէ էս պուճուրն մաքուր սխալ ունեն։ Չէ, ուտում են։ Այ, դե լավ ա։ Կերեք։ Կերեք, որ ձեր ջիգարը համով լինի։ Է, մարդկություն, մարդկություն, հա։ Ավելի մայլ տուն է հնձել, քանի որ բաց չեմ թողում, այն դուսեք այդ ճուտը, ինչ է լավ։ Հա, չէ, նրան կբռնեմ մի կերպ։ Էդեկ, ուրեմն, սիրելի հետևորդներ ջան, էդ ատե հակ ձերի գալու պահերը ոնց ալում։ Հա, ան գալիս ա դարտակ, ետ ա գնում, հնձեր ոսնից պիտի գցեմ, արի ճուտի ջան, որ քեզ բռնեմ հլա։ Տան ձերը հանեմ, որ կորցնեմ, ոչ ետ եմ գնում, էլի։ Ահա։ Հա, ձեզ մա էլ եմ բերում, կացեք։ Հա, ուտում եմ։ Ահա, ոչ ոք եկավ։ Ընտիր, անտիր։ Ահա, մը ոնց լավն է լի, սիրելի հետևորդներ ջան։ Էս պատի գլխին դնեմ։ Գիտեմ, ոչ կարամ էս ճուտին մի շուտ բռնեմ։ Քանի որ կապվեն էլ կամ։ Չի կարի լավ։ Էս էլ դուս եկար։ Գնա պուճուրի։ Արի։ Է, այ Ծիպի ջան։ Լավ, դուր է գնա, որպես բռնենք։ Այ սենց էս պուճուրներին, սիրելի հետևորդներ ջան, ոտներից բռնեմ, որ ինձ չանգրե ոչ։ Էն մեծերը ոտքում են, էլի։ Դրա մա այնքան ինչ գել է, մի հինգ-վեց հատ էլ դե կա։ Ահա։ Սրան հմի ստի մի հատ արանք ունիմ, էլի, դեսը թռցնում եմ։ Այ։ Հա, ձեր աչկա էլ քեզ բան մի անել։ Չէ։ Հմի էլի պետք ա գնամ, որ հավերի մա էլ էս մի լագան էլ հավերի մա բերեմ, քանի որ դուս չտիմ անել էլի, էն ճուտերին ըտի մի քանի օր թողում տիմ հավերի կշտին, որ էդ մի բնիսը որին, հմի կգնամ համ կհնձեմ, համ էլ տոպրակ էլ էի կալել, որ քանի որ մոտավոր գիտեի, որ կարող եմ միրգ էլ էլի, միրգ էլ բերեմ հետս էլի։ Ահա։ Հլա դե մնել գնանք։ Ինձ թվում ա իրանց մա էլ էդ բանջար կհնձեմ, լիքն ա։ Էս իմ լագանը հերթը հասավ հավերի փայում։ Ոյ, խնձորները։ Մեկ, երկու։ Էս փնջարկուտումն էլ նախ կլի։ Էդ հլա ծառի տակին ա։ Մին հնձեմ հլա, մթնում ա էլի։ Վերանդիս, հա, էս մի կռանն եմ թողել։ Ներքնուց ետ գամ։ Հետո էլ տանց կտամ։ Տեղի, տեղի, պահ, պահ, պահ։ Սեչևս գցեմ։ Ահա։ Ճուտերը որ հենց ուտում են, խաղաղվում են, ըստի ավլուկի տերևնի կա, բայց երկու հատ ա էլի։ Չէ, հնձում եմ, մինա գիտեմ, էդ էլ են ուտում, հա, քար, պծոռի կարավ, գերոնտիս։ Էդ էլ իրա ավլուկի չոր սերմերը հավերս կուտեն։ Ինա տակրին կա ստի։ Հա, ին էս վրա հավաքեմ։ Էս ավլուկի սերմն է, արդեն հասել ա։ Ստի շաղ կտամ, Հե, ալի թե դուս կա։ Արդեն մի չորս թուփ կա։ Սիրելի հետևորդներ ջան, սա այս հե շաղ կտա։ Դուս կգա դուս, դուս չի գա, ալ ինքը գիտե։ Ինձ էլ ով մոտիկանում եմ, այ։ Սարին էլ ստի ա մնացել։ Ես դրա համար էլ շատ նստի եկա, էլի, խնձոր էլ դե, հա։ Ահա։ Դե սարին շատ էս կրանրոսի վրա եկա, որ գիտեի էլ, որ ասում ա, պառավը գիտուն չի ուզում, մի բան գիտենում ա։ Լոշնի էլ ելա։ Որ հիմա մի քիչ ավելի շատ կհնձեմ, քանի որ իրանք ջանը ավելի վենց են, էլի։ Ճիշտ ա, ճուտերն էլ շատ են։ Ահա, դες կքաշեմ, որ ոտքվի ոչ ետ։ Ապրանքի կերը հալալ կտան, էլի։ Ահա։ Էս էլ իմ այդ սև շլանգը, որ ջուրն ադատ չի, ջուրը գոյություն չունի։ Ահա։ Սենց անեմ էլի, որ գերանդվի բերանը չընկնի։ Որ ջուրն էլի կջրեմ, կտենաք, էլի, ջուր չկա։ Ոնց էլ էլի խնձոր։ Էս իրեսի կարոջ։ Ահա։ Էս էլ էս մի իրեսից է։ Գերանդին քաշեմ, դե մի քիչ խորթուգորթ ա։ Օй։ Խնձորնին էլ վիրում իմ։ Հավիրը դիմաց կունեն, կդիմանան։ Մի խնձորը վիր ունեմ։ Ինչ արի տոպրակս։ Ես մի ջատիս էր, չէ՞։ Հա։ Ձեռնոց սակրում, թե չէ, ստի, էս տարածքը չին բան ջարա, էլի մղկտունն ա գցում։ Հա։ Բա, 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 այս ինչ լավն ա, է։ Լա, դեսը։ Սե։ Ահ, ջուտիկ էլ տինք գնալ սարքել, է։ Սաղին ապահովեցինք, պետք ա մեզ էլ ապահովենք, լա դեսը։ Էս էլ չորս։ Թե սխի ավեր գալի, ես էլ չգիտեմ։ Սա նոյեմբերին ա հասնում։ Ճիշտ ասե, հե կարմիր ա, բայց սա նոյեմբերին ա հասնում։ Էս լաստի կախանեմ, տանձն։ Տանձն էլ ստի գցեմ հազիվ էլի։ Հա։ Հետո հլամին էդ հնձածը հվաքեմ։ Օ, էս ինչ խորտուբորտ էր ստի։ Ահա։ Այս ամեն ինչի հետ էլ հետա հաշտվում ենք, էլի։ Եկե հետ։ Մաշված քոլերն է տուր ա գալի։ Էս, գերանդին ծառից կախանեմ, քանի որ էլ հնձել չտիմ, հերիք այդքանը։ Որ շատ տալիս եմ, ոտքում են։ Կամ էս մի կուռը այստեղ կախանեմ, որ հմի նախտի ոտս առաջ չլինի, էլի։ Քանի որ շաղ ա գալի, պետք է տանեմ շվաքումը դնեմ, թե չէ կժանգոտվի։ Երեկ էլ այդքան գործով է ելել, վտահան էի արել, էլի։ Ստյանն էլ թե կախեցի, է։ Մնաց ներքի ձերինը։ Այդքան գելու գազանի ձեռիցը մարդ կարա իր ապրանքը դուս անե հալալ։ Էդ ամենք տինքսը հետ ուժվի։ Լավլուկի թերերը, հափուկ-մափուկ, ավերին փայ ընկավ։ Այ։ Ես ետ նայ, ետ կանտիմ էլի։ Կգամ համ մի քիչ էլ կհնձեմ։ Ես գիտեմ, հավերը սրանով կշտանալ չտին։ Ճիշտ ա, որ շատ մի հետուս տալիս են, ոտքում են, հետո կենում են, որ հենց ուտում են, գալիս եմ, էլ եմ հնձում, էլ եմ տալի։ Այս են, սիրելի հետևորդներ ջան, տանձի տոպրակն էլ այդ վաղտ հետս տուն կտանիմ։ Հմի մնել էլ լագանս վերջ եմ դնում գետնին, էնա գնում եմ տամ հավերին։ Եկեք գնանք։ Եկա տեղ հասա։ Սրանք էլ են ճամփա պահում։ Ուրեմն, սիրելիներս, այս տոպրակին, որ ստի կախ եմ արել, այս կախ եմ արել, ստի լավ թուլագծած էլի, որ է վերևը փագենք, դրա գործն էլ ա մնում էլի, այդ սետկեն կա, սա այդ ռուլոնը դեռ ստի ա։ Այսքանն էլ պետք ա, այս կողքի գլուխը փագենք էլի։ Ահա։ Լավ էր, այդ օդի խոնավությունը մի քիչ կոտրել ա, էլի ոնց որ ելնենք շաղ չի շղում։ Ըլում ա, էլի մեմեն, որ սենց մենք մտիկ ենք անում, օդումը բարակ շաղ ա արևում։ Էդ կորել ա, մի հավերին էլ տամ, ճուտերն էլ արդեն քնելու թդարիք են անում, քնելու ձևեր են հանում։ Այ, ձեր ջրամանն էլ պետք ա լվանամ, ջուր դնեմ։ Սա գործ ա։ Ահա, շա։ Լեգոն է տնամ երկու ձուկը մի հացած։ Ահա։ Գործի հետ կռիվ ենք անում, այս էլ, սիրելի հետևորդներ ջան։ Էս անձրև եղանակին էլ ստի ցեխ ա դառնում էլի ամեն դեպքում։ Ահա։ Միտք ունի, որ ձմեռը համ ճուտերի գլուխը փագեմ, այդ սետքի գլուխը, համ էլ հավերի, որ իրանց ոտի տակը չոր էլի։ Ահա։ Հիմա եթե մտնում ա, այն ա զոռի հասցրի։ Էս էլ սրանք կուտեն, ինչ էլ կմնա ռաուդը շուտ, իրանք կշարունակեն։ Անով շիտակով, ահա գինել էլ ա։ Հա, իմի ճուտիկս դուս եկա վրանքովը, քու հա, ճուտներս դուս եկան։ Այ քեզ բան, լատենան կարա, տուն անեմ, հա, կարամ, կարամ, այ ճուտներ ջան։ Այս դրա նրանք հողը ոնց հասցրին դուրս գան։ Էտա կադրից դուրս եկան, սիրելի հետևորդներ ջան, հաթած սաղին բռնեցի։ Դե ճուտերը ձեռնասովոր են, էլի։ Մի քիչ տուժվեցի, բայց թե դե բան չկա։ Ահա, լավ մի տենալ ձու են ածել։ Մի հատ ձու, ուրեմն մի հավս ա ձու ածում։ Ահա, սիրելի հետևորդներ ջան, մի դուրս գամ ստյան։ Դուռն էլ լավ փակ է։ Ահա, չեն դուրս գան։ Այս հենց տուժվանք ա։ Տուժվանք ա, ինչ որ իսա մեր գործն ա, իմ ձեռնարկած գործն ա, սիրելի հետևորդներ ջան, ահա, մեծ էլ ձու ա ածել հավս, շատ լավ ա, ճաշի ձուն էլ լավ էլի։ Ահա։ Դե մի էսքան բանից հետո արդեն էլի կա բաներ անելու, պետք ա մտնեմ էլի ջրամանը, հանեմ, լվանամ, հետո ճուտիկներին ջրամանը, կադրից դուրս էլ շատ-շատ չարչարանքներ կան, որ այդքան բանը ցույց չեմ տալիս, սիրելի հետևորդներ ջան, խնձորից տոպրակն էլ ընդի մնաց, գնամ հլա բերեմ։ Հավերիս ապահովեցի, արդեն թառ են ելել։ Մթնել ա էլի, իրանք էլ էս ժամին տենում չեն։ Եկել եմ, որ խնձորից տոպրակը տուն տանիմ, սիրելի հետևորդներ ջան։ Դե որ քաղել եմ, տուն տանիմ էլի։ Դեռ ստի ծառիցը կախարած ա։ Ամեն բանն ապահովեցի հավերիս։ Ահա, գերանդին էլ վիր կունեմ, մին լա այս տոպրակ վիր ունեմ, տենում եք, որ մթնել արդեն։ Ասած։ Լավն էլ ա, լավ։ Տանիմ լվանամ, սիրուն դնեմ ամանի մեջ։ Հետո գերանդին։ Այ, մի խնձոր էլ ստի կա հես ասայ։ Սա։ Ու գերանդին։ Այսենց։ Անպայման պետք է տանեմ շվաքումը դնեմ, թուզն էլ մնաց։ Այսենց, ժողովուրդը լսերը վառել արդեն։ Ես դեռ բաղչումն եմ, բայց թե որ գործ ունեմ, ուրեմն պետք է մինչև վերջ տեղը տեղին անեմ։ Թուզը մնաց քաղելու։ Էգուց իմ ազատ օրն ա, շաբաթն երկու հետ ազատ եմ ըլում։ Թուզն էլ էգուց կքաղեմ, աչքիս ճուտն էլ էգուց կսարքեմ, լիսով, արևով, թե չէ, ասել մեր վենձերին, երիկ բա կերածը կորած ա, էլի։ Ճոճկանա լսերն էլ ա հրեն վռվռում։ Գնամ ես էլ իմ լիսը վառեմ, հետո էս մրգերը կլվանամ, հետո համով-համով կվայելեմ։ Առայժմ, սիրելի հետևորդներ ջան։ Սա էլ որպես վերջաբան, սիրելի հետևորդներ ջան։ Այն մրգերը, որ ձեր հետ միասին իմ բաղ ու բաղջից հավաքեցի, հասցրել եմ նաև թուզ եմ քաղել մի քանի հատ, բոլորը լվացել եմ։ Այստեղ թզից դեռևս կաթը գնում է։ Թեկուզև խնձորը և տանձը թափվել էր ծառից, բայց որակյալ է։ Ահա, կդարձնի իմ երեկոն համեղ ու հանգիստ։ Իսկ դրսում անձրև է մաղում։